Ինչու ենք մենք ստանում 36,000 դրամ թոշակ կամ 40,000 դրամ թոշակ, երբ մեր նման, մեր պես հավասար սահմանադրական իրավունքներ ունեցող անձեր, նախկին դատախազները, նախկին դատավորները, նախկին ընդհանրեն քննչական ծառայությունների աշխատակիցները բարձրաստիճան, նախկին հարկային տեսչության բարձրաստիճան աշխատակիցները ստանում են 700,000 թոշակ, 1 միլիոն դրամ թոշակ։ Եվ քաղաքացին, որը հուսահատության մեջ է, ձեզ անկեղծ ասեմ, քաղաքացին ասում էր 27 անգամ այդ մարդիկ ավելի շատ թոշակ են ստանում։ Ինչ են նրանք արել պետության համար, որ ես ստանում եմ 27 անգամ քիչ, նրանք 27 անգամ շատ։ Բնականաբար այս հարցը եւս մենք պետք է ուշադրության տակ առնենք։ Մենք փորձենք Հայաստանի Հանրապետությունում թոշակային համակարգը կարգի բերել, խելքի բերել, եւ յուրաքանչյուր քաղաքացի պետք է իմանա, որ մեր երկրում քաղաքացին ունի հավասար իրավունքներ, եւ սահմանադրությունը մեզ բոլորին տալիս է հավասար իրավունքներ։ Էլ չեմ ասում մարդկանց մասին, ովքեր արդեն իրենց ակտիվ կյանքը մոտավորապես ավարտել են։